Լեռնային Ղարաբաղի պատկանելության հարցը չի կարող քննարկման առարկա դառնալ։ Ելույթ ունենալով Սոչիի Վալդայ ֆորումում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը անդրադարձել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին սադրիչ հայտարարություններին։ Պետության ղեկավարը հիշեցրել է, Լեռնային Ղարաբաղը հնամենի ադրբեջանական հող է։ Իլհամ Ալիևի ելույթը կառուցվել է կոնկրետ փաստերի վրա, իսկ Փաշինյանի հայտարարությունները չարդարացված ռետորաբանություն են։ Հայաստանի վարչապետի ոչ կառուցողական հայտարարությունները նպաստում են Երևանում իշխանությունների իմիջի հետագա վատթարացմանը, համոզված են փորձագետները։ Փաշինյանը ևս մեկ անգամ անելով այդ հայտարարությունը ցույց տվեց իր անհերատեսությունը, քանի որ նման հայտարարություններ անելով Խանքենդիում օկուպացված տարածքներում նա պետք է իմանար, որ Ադրբեջանը անպատասխան չի թողնի այս հարցը։ Ասել, որ Ղարաբաղը Հայաստանն է, նշանակում է Ադրբեջանի հետ բանակցությունների գործընթացը տանել փակուղի։ Այսպիսով Փաշինյանը իրականում նախադրյալներ ստեղծեց ռազմական գործողություններ սկսելու համար։ Փորձագետների կարծիքով նախագահ Իլհամ Ալիևի կողմից հնչեցրած մեսիջները էլ ավելի են ամրապնդել Ադրբեջանի դիրքերը միջազգային հանրությունում։ Мне представилась большая честь лично видеть и слышать выступление президента. Նախագահը ճիշտ է ընտրել տեղն ու ժամանակը ազդեցիկ միջազգային Վալդայ ֆորումի մակարդակով, որտեղ հավաքվում է համաշխարհային մտավոր վերնախավը, 4 պետությունների ղեկավարների, այդ թվում Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է. Ղարաբաղը Ադրբեջանն է եւ բացականչական նշան։ Выступление господина Ильхама Алиева Իլհամ Ալիևի ելույթը նշանակալի է նրանով, որ այն Սոչիում հայտարարվել է ռուսական հասարակության, ռուսական զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների առջև, ովքեր երկար ժամանակ թաքցրել էին Ղարաբաղի մասին ճշմարտությունը, որոնցից որոշ ուժեր նստած էին դահլիճում։ Դրանով հանդերձ նա բացահայտեց պատմական ճշմարտությունը, որը շատ դժվար էր փոխանցել։ Նա փաստորեն շարադրեց բոլոր այն բաները, որոնք երկար ժամանակ չէին կարող հասնել Ռուսաստանի քաղաքական վերնախավին։ Աշխարհակահաղաղական արևելյան վեկտորին նվիրված հանդիպմանը Իլհամ Ալիևի մասնակցությունը օրինաչափ է։ Չէ՞ որ միջազգային տրանսպորտային եւ էներգետիկ նախագծերի իրականացման գործում առաջնորդության շնորհիվ Ադրբեջանը այսօր կամուրջ է արևելքի եւ արևմուտքի միջև, նշում են փորձագետները։ Повестка заседания мирового устройства «Взгляд с востока» Ուզում եմ ընդգծել նաև նախագահներ Իլհամ Ալիևի եւ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Հատուկ ուշադրության է արժանի Մոսկվայի հետ համագործակցության կարևորության վերաբերյալ Իլհամ Ալիևի դիրքորոշումը։ Ադրբեջանի ղեկավարը հերթական անգամ ցուցադրեց գործնականություն եւ համագործակցության զարգացում։ Հիշեցնենք, որ իր ելույթի ժամանակ Իլհամ Ալիևը նաև շնորհակալություն հայտնեց Ռուսաստանի նախագահին՝ լիագումար նիստին հրավերի համար։ Խոսելով ռուս-ադրբեջանական հարաբերությունների զարգացման մասին, նա ընդգծեց, որ երկրների միջև հարաբերությունները ռազմավարական նշանակություն ունեն, և կողմերն արդեն նախանշել են հետագա համագործակցության ուղիները։